Սիրտը ուրախացնող, հոգին նորոգող, հավատալիքները հաստատող, վստահությունը ամրապնդող, հույսը ամոթով չթողնող, շատ մոտ ապագայում անվերապահ իրականություն դարձող մի երևույթի մասին պիտի խոսենք այսօր։ Սա մեր գլխավոր նյութն է, Աստված այս կապակցությամբ ոչ միայն հորդորում է, այլ նաև պատվիրում է, եթե ուզում եք իմանալ, հրամայում է հետևյալը։ Եվ եկեք կարդանք, Տեր ասում է ծանրանանք այս նյութի վրա։ Կողոսացիներին գրած Պողոս առաքյալի նամակից է։ 3-րդ գլուխ առաջի 4 համարները։ Արդ եթե Քրիստոսի հետ հարություն առանք, անցյալ կատարյալ։ Ուրեմն վերի բաները փնտրենք, ներկա շարունակական։ Ուր Քրիստոս կնստի Աստծո աջ կողմը, վերի բաների վրա մտածենք, ոչ թե այս երկրի վրայինների։ Վասնզի դուք մեռաք 2000 տարի առաջ Քրիստոսի խաչով, ու ձեր կյանքը, քանի որ ինքը հարություն առավ, մեզ կյանք շնորհեց, պահված է Աստծո քով Քրիստոսի հետ։ Երբ Քրիստոս ձեր կյանքը հայտնվի, այն ատեն դուք էլ նրա հետ փառքով պիտի հայտնվեք։ Փառահեղ խոսքեր, փառահեղ։ Վերի բաները փնտրեք, վերի բաների վրա մտածեք։ Աստված մարդու էությունը հրաշալի գիտի, որ մարդ արարածը փնտրում է երկրավորը, նյութականը, շոշափելին և կապված է դրա հետ։ Եվ սատանան դարերի ընթացքում ավելի ու ավելի, մանավանդ վերջին ժամանակաշրջանի մեջ շատ ավելի ենք տեսնում, Աստծո խոսքն էլ ինչ է ասում, վերջին ժամանակների մարդիկ ինչպիսին պիտի լինեն, նյութասեր, արծաթասեր, դրամասեր։ Այդ ամենը անցողիկ են, ժամանակավոր են և Աստծո բնորոշմամբ ինչպես է այն մեզ մատուցվում, ունայնություն, ունայնության, սուետա, սուետ կամ անգլերենով vanity։ Ոմանց համար այս խոսքերը կարող են ծայրահեղ թվալ, դեռ կան մարդիկ, որ ասում են, այդ ինչ խելահեղ բաներ եք խոսում, ցնորված բաներ։ Մեր հոգը չէ նրանց կարծիքը, որտեղ մեզ համար գրոշի արժեք չունի։ Երկրավորի վրա չկենտրոնանալ չի նշանակում հաց չուտել, աշխատանքից չգնալ, ընտանիքիդ պետքերը չհոգալ, 24 ժամ նստել ու մտածել երկնքի վրա։ Աստված է ասում, Աստծո խոսքի մեջ դա է գրվածը, ինչ որ կարդացինք, ոչ, այլ երկրավորը գործածենք մեր բնականոն կյանքի համար, սակայն մեր թիրախը, մեր թարգետը թող լինի երկինքը, որ Քրիստոսի արյան շնորհիվ մենք հավատով ժառանգել ենք, երբ որ ժամանակը գա, այդ ամենը մեր կյանքերի մեջ իրողություն պիտի դառնա։ Հետևաբար համբերությամբ սպասենք։ Վերի բաները, ինչ են վերի բաները։ Մեկ բառով կարող ենք բնորոշել երկինքը, բայց որ մեկ երկինքը։ Իսկ դուք հարց եք տալիս, քանի երկինք կա։ Առասպելականները, որ գիտեք, Աստծո խոսքից այնքան հեռու են, որքան որ արևելք արևմուտքից հեռու է, իրենց իմացածն էլ խեղաթյուրված բաներ։ Ասում են 7 երկինք կա։ Սուտ է։ Կատարյալ սուտ։ Պողոս առաքյալը վկայում է հետևյալը, 2 Կորինթացիս 12-րդ գլուխ և 2-րդ համար։ Հափշտակվեցի միջև 3-րդ երկինք։ Եթե 7 երկինք գոյություն ունի, Աստված կես ճանապարհը տարավ, կեսից պակաս Պողոսին։ 3 երկինքներ կա։ 3-րդ երկինքը մեր գլխավոր նյութն է, սակայն նաև տանք պատասխանը առաջին և երկրորդ երկինքների։ Ուրեմն առաջին երկինքը դա օդի շրջանն է միջև օզոնային շերտը, մոտարապես
100 կիլոմետր, կոչվում է atmospheric heaven, մթնոլորտային երկինք, atmosferное небо, ռուսերեն ասենք, ոմանք այդ ուզում են, որտեղ թռչունները ճախրում են, ծննդոց 1-ի 20, ամպերը ճանապարհորդում են այդ երկնքով եւ իրենց մեջ եղած խոնավությունը կամ անձրևի տեսքով կամ ձյունի տեսքով երկրի վրա են բերում։ Երկրորդ երկինքը կոչվում է աստղային երկինք, աստղերը, արևը, լուսինը, մոլորակները, celestial heaven-ը սա կոչվում, սկսում է օզոնային շերտից, մինչև երրորդ երկինք, որ մարդ արարածը միլիոնավոր տարիներ անցնեն, որքան էլ ամեն բաներ դառնան արդիական, անկարելի է, որ հասնեն երրորդ երկնքին։ Uranus Paradisos հունարեն, որ նաև դրախտ է նշանակում, քիչ հետո տարբերությունը պիտի քննարկենք։ Տեսական ֆիզիկայի դոկտոր պրոֆեսոր, սա իր տիտղոսն է, լավ հիշեք, դոկտոր պրոֆեսոր Ստեփան Հավկինգ, ոչ թե Հավկիտ, իր ծանրակշիռ խոսքն է ասել, որ երկինքը դա հեքիաթային պատմություն է խավարից վախեցող մարդկանց համար, այսինքն մեզ համար և մեր նման հավատացողների համար։ Այ միա բջիջ, քո խելքդ ինչ է ասնում։ Դա տիտղոսին մի հատ նայեք։ Ինքը հավատում էր, որ ինքնաբուխ ստեղծագործություն է եղել, այսինքն հեղինակ չկա, բայց իրեն այս ներդաշնակ ամեն բանը մեջտեղ է եկել, ամբողջ տիեզերքը, մոլորակները, որոնք ամեն մեկը մասնավոր հեռավորության վրա են իրարից գտնվում։ Եվ իրենց միակ աղբյուրը սա է, որ միլիարդավոր տարիներ առաջ տեղի ունեցել երկնքում մի մեծ պայթյուն, Big Bang, որի հետևանքով, պայթյունի հետևանքով առաջացել է ներդաշնակ տիեզերք, տրամաբանության անգամ չի դիմանում սա։ Սա նույնն է, որ միտեղ պայթյուն լինի, եւ այդ ամեն ծուխը բան անցնելուց հետո մեկ էլ պայթյունի տեղում տեսնենք մի գեղեցիկ դիզայն եղած մեքենա։ Ուրեմն այսպիսիները գիտնական բոմժեր են սրանք։ Միջև վերջ, սա իր պարծանքն է, հավատարիմ է մնացել իր հավատալիքներին։ Աստված էլ ասում է, քո հավատքիդ պես քեզ լինի, եւ 2018 թվականին մեռնելով դժոխքը դարձրել է իր հավիտենական տանջանքի վայրը։ Եղբայրներ, քույրեր, Աստծուն փառք տանք, որ լուսավորվել ենք եւ հասկացել ենք ճշմարտությունը։ Այո, կա երկինքը։ Եվ այն Աստծո բնակատեղին է։ Աստծո փառավոր գա այնտեղ է։ Կարևոր փաստարկներ, որոնք ապացուցում են, որ երկինքը նյութական տեղ է։ Սա շատ կարևոր է։ Այն բաղկացած է դրախտից եւ վերին Երուսաղեմից, որի համար Տեր Հիսուս ասաց Հովանու 14-րդ գլուխ եւ առաջի 3 համարներում ասաց կգնամ ձեզ համար տներ կպատրաստեմ, դղյակներ կպատրաստեմ, ոչ թե երկու սենյակ մի բաղնիկ եւ չի մասն է խոսքը։ Դղյակներ կպատրաստեմ ամեն մեկի համար եւ նորից կգամ ու ձեզ իմ մոտս կառնեմ, որպեսզի ուր որ ես եմ, դուք էլ այնտեղ լինեք։ Հիսուս երկինք գնաց ինչպես փառավորյալ մարմնով, glorified body, եւ իր հարությունից հետո աշակերտների մեջ հայտնվեց եւ ասաց. եկեք շոշափեցեք ու տեսեք, որ ոգի չեմ, այսինքն այս փառավորյալ մարմինը նյութական կառուցվածք ունի, սակայն հոգեղեն աշխարհի սկզբունքներով, ոչ թե այս աշխարհի։
Գործք առաքելոց 1:11 եւ Մարկոս 16:19-ում մենք կարդում ենք, որ Հիսուս դանդաղ երկինք համբարձվեց այդ փառավորյալ մարմնով։ Իր գնացած տեղը նյութական է, որտեղ ինքը նյութական մարմնով, հոգեղեն նյութական մարմնով այնտեղ գնաց։ Երկինքը անձեռագործ է եւ մեր իմացած փայտով, քարով, երկաթով, ցեխով ու ավազով չի սարքված, ոչ էլ հատակապատա արանքային տափակապայթով։ Ինչ է սա։ Ով գիտի։ Ժորայախպար, որպես գրականակետ 3 վայրկյան ունեք արձագանքելու համար։ 1, 2, 3, ձեր լայսենսը հետ է վերցվում։ Սա անշուշտ կատակ էր։ Ինչ էր ես ասածը։ Պլինտուս։ Անգլերենով պլինտն է, զարմանալի էսով է նստել էսպիսի թարգմանություններ է։ Ահա միակ պարագան, որ կարող ենք ասել, օտար բառ գործածել ավելի լավ է, քան թե սա, հա։ Ով պիտի հիշի։ Երկնայինը, սիրելիներ, նյութական է։ Ասա ուրախություն պիտի պատճառի մեզ ամեն մեկիս։ Սաղմոս 33:13-14 համարներում կարդում ենք հետևյալը։ Տերը երկնքից կնայի ու բոլոր մարդկանց որդիներին կտեսնի իր բնակության տեղից աշխարհի բոլոր բնակիչները կդիտե անոնց սրտերը հավասարապես ինքը ստեղծեց անոնց բոլոր ըրացները կիմանա ուրեմն իր բնակության վայրից որտեղ նաև իր գահն է Տերը նայում է մարդոնց որդիներին ամեն մեկի սիրտը քննում է գիտի ինչ են մտածում ինչ են խորում ինչ են խոսում ինչ են ծրագրում ամեն բան եւ ամեն մեկի համար Տերը այդ բանը գիտի Կարևոր բարձաբանում ենք տալու երկնքի թագավորության եւ Աստծո թագավորության միջև եղած տարբերության Որտեվ ոմանք շփոթվում են ասելով որ արդյոք նույնն են այդ ամենը Աստծո թագավորություն եւ երկնքի թագավորություն ասենք հետեւյալը Աստծո թագավորությունը տիեզերական է ամեն ուրեք է սակայն այն դեռևս եկի վրա չի հաստատվել երբ կհաստատվի երբ որ երկնքի թագավորությունը գա եկի վրա հազարամյա թագավորությունը սկսվի այն ժամանակ Աստծո թագավորությունը ամբողջական կդառնա Այլևս երկնքի թագավորություն եզրույթը գործածելու պետքություն չենք ունենա որտեղ ամբողջ տիեզերքում ամբողջական Աստծո թագավորությունը կհաստատվի Մատթեոս 7-րդ գլուխ եւ 21-23 համարներում Հիսուս ասաց Եվ շատ լավ գիտեք այս խոսքերը, ոչ թե բոլոր նրանք, ովքեր ինձ Տեր են ասում, պիտի մտնեն երկնքի թագավորությունը, եւ ում է այդ բան ասում, այն ժամանակվա եւ նաեւ ներկայիս, նրանք, ովքեր սխալ դիտավորությամբ են մտել հոգեվոր դաշտ։ Տեր Հիսուսի անունը գործածելով եւ սա ամենամեծ դատապարտությունն է։ Ասա է, որ Աստված ասում է, պարապ տեղը իմ անունս քո բերանը չառնես։ Հիսուսի անունով ինչ մարգարեություններ են անում։ Հիսուսի անունով դևեր են հանում հավատացյալի միջից։ Մեկը, որ հավատացյալ է ճշմարիտ եւ իր մեջ բնակվում է Սուրբ Հոգին, այնտեղ դև չի կարող լինել։ Եվ ասում են cleansing մաքրում պիտի անենք ձեր մեջ դևերը մտել են եւ այդ cleansing-ը ձերիորեն չի արվում անպայմանորեն պիտի վճարվի ուրեմն ովքեր են սրանք շահավաճառներ են ովքեր որ Աստծո խոսքը դրամի համար են գործածում այսպիսիները հավատացյալների վրայից անեծք են քանդում ասում են ձեր վրա սերունդային անեծք կա generational curse
Մեկը երբ որ Տեր Հիսուսին որպես Տեր ու Փրկիչ ընդունում է, իր վրայից բոլոր անեծքները այլևս վերցված են, նա ազատագրված է։ Մի հավատացեք այդ խաբեբաներին երբևէ։ Հիսուսի անունը գործածում են եւ բժշկություններ են անում։ Հիսուսի անունով հիվանդությունը գնաց։ Քաղցկեղին հրամայում են, որ լքի այդ մարմինը եւ գնա, մարդը 3 օր հետո մեռնում է։ Ուր մնաց ձեր բժշկությունը։ Եթե բժշկության պարգև ունեք, գնացեք հիվանդանոցները։ Հազարավոր հայորդիներ պետքություն ունեն բժշկության, գնացեք արեք այդ բժշկությունը։ Սրանք պատեհապաշտներ են եւ Տեր ասաց, այսպիսիները երկնքի թագավորությունը չեն մտնելու, այլ բոլոր նրանք, ովքեր որ Աստծո կամքն են կատարում ըստ իր խոսքի։ Սատանան իր զորությունները տալիս է եւ ամեն մի կատարվող հրաշքներ, զորություններ երբեք չմտածենք, որ անվերապահ դա Աստծուն պիտի վերագրենք։ Սատանան էլ զորություններ ունի, երկնքից կրակ բերելու զորություն էլ ունի։ Ուրեմն իմիտացիա է կատարվում, պատրաժանիե եւ այսպիսիները իրենց հոգեվոր դաշտում զգում են, ինչպես ձուկը ջրում եւ իրենց գրպաններն են լեցնում։ Տերը ողորմի այդպիսիներին։ Դրախտը որտեղ է։ Էլի երրորդ երկնքում, որ նախքան Քրիստոսի հարությունը որտեղ էր, երկրի սրտի մեջ։ Եվ Հիսուս նախքան հարություն առնելը ուր գնաց, ասում է երկրի ցածի կողմերը գնաց, Եփեսացիս 4:9-10 համարներ կարդացեք, եւ գնաց այնտեղ փրկված հոգիներին երրորդ երկինք տարավ։ Հիսուսի հարությունից հետո դրախտը տեղափոխվեց երրորդ երկինք եւ այդ գնացած փրկված անձերի մեջ էին աղքատ Ղազարոսը եւ նաեւ Աչակողմյան ավազակը եւ Ղուկասու 23-րդ գլուխ 43 համարի մեջ Հիսուս ինչ ասաց ավազակին նրա հավատքը տեսնելով այսօր ինձ հետ դրախտի մեջ պիտի լինես։ Հարցում ննջած հավատացյալները ինչ կարգավիճակ ունեն։ Առանց մարմնի են միանշանակ, սակայն անձեն հոգի են եւ նաեւ ունեն իրենք գիտակցություն եւ հիշողություն։ Հիմա թերևս ոմանք մտածեն, եկի վրա այդքան բաները որ հիշի, ինչ օգուտ։ Ինչ որ բացասական է, ինչ որ երկրավոր է, ինչ որ չարից է, Աստված այդ ամենը պիտի ջնջի եւ ջնջել է այդպիսիների համար, որտեղ կարդում ենք, որ երկնքում չկա լաց, տարապանք, սուկ, աղակ, Աստված նրանց աչքերի արցունքները սրբել է եւ նրանք բացառիկ երանության մեջ են, խաղաղության ու հանգստության մեջ են եւ սպասում են հափշտակության պահին, որ հափշտակողների հետ միասին իրենք էլ փառավորյալ մարմին ստանան։ Վերին Երուսաղեմի եւ դրախտի տարբերության միջև երկու տարբեր տեղեր են։ Եղած այդ տարբերությունը լավագույն ձևով ներկայացնում է Պողոս առաքյալը Կորինթացիներին գրած երկրորդ նամակում 12-րդ գլուխ առաջի 7 համարները երջանիկ չասենք պատահականությամբ զուգադիպությամբ անցյալ անգամ էլ սա մեր նյութի մեջ գործածեցինք, ուրեմն երկրորդ Կորինթացիս 12-րդ գլուխ առաջի 7 համարները Պարծենալ իրավսն է անուքուտ է, միայն թե Տիրոջ տեսիլքներին եւ հայտնություններին հասնեմ, երբեք չփորձեք Պողոս առաքյալի նման, ասել ուզում ենք տեսիլքներ եւ հայտնություններ, ինչի համար է Պողոս ասում, որտեւ ինքը գիտեր Աստված իրեն առանձնաշնորհ է տվել, որպեսզի Աստծո խոսքը գրի եւ այն սերունդների համար պիտի լիներ,
Մարդը կճանչնայի Քրիստոսով, որ 14 տարի առաջ մարմնով էր չգիտեմ, առանց մարմնի չգիտեմ, Աստված գիտե, հափշտակվեցավ միջև երրորդ երկինք։ Ու կճանչնայի ուրիշ մարդը, մարմնով թե առանց մարմնի չգիտեմ, Աստված գիտե, որ դրախտ հափշտակվեցավ, որ երրորդ երկնքի մեկ այլ բաժինն է, ու լսեց անպատմելի խոսքեր։ Ասում է տեսա, ոչ, լսեց, որոնց մասին մեղավոր մարդը արժանի չէ, որ այդ բաները իմանա։ Ես այսպիսիների համար պիտի պարծենամ և կարող եք մնացածը շարունակությունը կարդալ, մենք այդ ժամանակը գործածենք։ Ասում է լսեցի, չտեսա, բայց մեր դարաշրջանում տեսնողի հետևից, և այդ պատեհապաշտները իրենք երկնքի տուրիստներն են դարձրել, գնում են ու գալիս են և սատանայից խաբված ինչպիսի հեքիաթներ են պատմում, ինչ որ երկնքի մասին պետք է, որ հավատացյալը իմանա, Աստված իր խոսքի մեջ լի տվել է, և անգամ այնպիսի բաներ կան գրված, և մի շարք պարագաներում, պատկերացնել անգամ երևակայելը շատ դժվար է, և Աստված տալիս է այնքան, որքան որ հավատացյալը անհրաժեշտությունը, պետքությունը ունի իմանալու։ Ինչ է իրենք պիտի գնան գան, որ իմանանք այնտեղ ինչ կա, հա? Գիտեք, երկինք է գնացել 20 րոպե այնտեղ է եղել։ Այդ ժամանակ ով է չափել։ Բայց եթե մեկը 20 րոպե գնաց եկավ, հաջողություն գտավ, այն մյուսը անպայմանորեն 2 ժամ պիտի այնտեղ մնա, որ իր վկայությամբ համացանցը պայթեցնի։ Խաբվածներ և խաբվողներ։ Երկինքը իրական տեղ է, այն հոգեվիճակ չէ, state of mind չէ, որտև Տեր Հիսուս ասաց Հովանու 14:3 ձեզ համար տեղ կպատրաստեմ, իրական տեղը։ Ինչ խղճուկ են նրանք, ովքեր որ մտածում են մահից հետո, այս մարմինը մեր վրայից հանելուց հետո, պիտի այդպես գնան և եթերային ամպերի վրա պիտի ճախրեն։ Այդպիսիներին հարց եք տալիս։ Բա հանկարծ եթե ամպերը ցրվեն, ինչ պիտի լինի քո վիճակը։ Ցած են ընկնելու։ Սուրբ Հոգին բացառիկ տեսարան ցույց տվեց Ստեփանոս նախավկային։ Եկեք կարդանք։ Գործ Առաքելոց 7-րդ գլուխ 55-56 համարները։ Սա այն պահներ, որ պիտի նրան քարկոծեն, բայց նա Սուրբ Հոգով լեցված երկինք նայեցավ և տեսավ Աստծո փառքը և Հիսուսն էլ, որ Աստծո աջ կողմը նստած էր և ասավ. ահա կտեսնեմ երկինքը բացված և Աստծո որդին Աստծո աջ կողմը կանգնած։ Եվ նրանք մեծաձայն աղաղակով ականջնին գոցեցին և ամենքը վազեցին նրա վրա ու քարկոծեցին։ Ուրեմն ինչ տեսավ Ստեփանոսը, Տեր Հիսուսին տեսած Աստծո փառքի աջ կողմում կանգնած և սկզբում էլ նստած։ Ինչու է, ինչ վիճակ է։ Որտև ինքը իր հոգին պիտի ավանդեր, պիտի Աստծո հրեշտակները նրան երկինք տանեին, Տեր Հիսուս ոտքի կանգնեց, որպեսզի նրան դիմավորի։ Հիսուսի խոնարհությունը միայն երկրավոր կյանքի համար չէր։ Այդ խոնարհությունը աստվածային առաքինություն է։ Եվ այս պարագայում մենք այդ բանը տեսնում ենք որպես գնահատանքը այն բանի, որ Ստեփանոսը իրապես առաջի Սուրբ գրքով վկայված մարտիրոսը եղավ, նախավկան եղավ։ Հայտնություն 21-րդ գլխում Հիսուս ասում է. ահա ամեն բաները նոր կանեմ։
Ուրեմն չկար նոր պիտի անի, ինչպես հասկանանք։ Քանի որ Աստծո գործերը աշխարհից առաջ արդեն ավարտված էին, ուրեմն այդ ամեն բաները կա, սակայն երբ որ հայտնվի նոր պիտի լինի, նոր բաներ։ Հունարեն այս բառը, այսինքն նոր kainos, նոր որակի, new quality, նախադեպը չունեցող, unprecedented, չլսված, unheard of։ Հիմա հասկանում ենք, թե Աստված մեզ ինչու է հորդորում, որ մենք երկնքի բաները փնտրենք, երկնքի վրայով մտածենք։ Ինչու՞։ Միայն ու միայն Աստծո խոսքի համարներով պիտի նկարագրենք երկինքը եւ ամեն ճշմարիտ հավատացյալ պիտի ունենա փափագը երկնքի, որտեղ մեր կյանքը այնտեղ երկնքում պահված է։ Ինչպես կարդում ենք Կողոսացիս 3-րդ գլուխ 3-րդ համարում, մեր կյանքը Քրիստոսի մեջ է։ Երբ որ Քրիստոս հայտնվի, նշանակում է մեր կյանքը պիտի հայտնվի։ Չեք ուզում եք հավիտենական կյանքը, որքան կարելի է հեծնել այս մարմնի մեջ, այս մեղսալից աշխարհի վրա պիտի փափագենք։ Մեր գլխավոր խնդրվածքը Աստծուց պիտի լինի, որ եկնավոր Հայր նորից խրքի, մեր սիրելի Փրկչին, որպեսզի ուր որ դու ես, մենք էլ այնտեղ լինենք։ Ցավոք սրտի շատ շատերի համար իրենց կյանքը սահմանափակվում է, վերջ է գտնում այս աշխարհի վրա, նրանք ովքեր որ հավատք չունեն եւ սարսափելի է իրենց վիճակը։ Սակայն մենք կարդում ենք Փիլիպեցիներին գրած նամակի 3-րդ գլուխ 20-21 համարները։ Մեր քաղաքականությունը, մեր կենցաղավարությունը, մեր գալի կյանքը երկնքում է, որտեղից կսպասենք Փրկչին Տեր Հիսուս Քրիստոսին, որպեսզի նորոգե մեր խոնար մարմին այս հիվանդացող, տկարացող, հոգնող, մեռնող մարմինը իր փառավոր մարմնին կերպարանքից պիտի դարձնի եւ այդ կերպարանքը ոչ միայն արտաքին կերպարանքն է, այլ նաեւ ներքին էությունն է։ Այն զորությունով, որ կարող է ամենքը իրեն հնազանդեցնել։ Ստանալիք փառավորյալ մարմինը դուրս է բոլոր սահմանափակումներից։ No limitation։ Երկրավոր հաստատված ուժերը, որ Աստված է դրել, փառավորյալ մարմնի վրա իշխանություն չունեն։ Օրինակ, գրավիտացիայի ուժը, այսինքն երկրի ձգողականության ուժը, փառավորյալ մարմնի վրա իշխանություն չունի։ Ինչից ելնելով եք սա ասում, Տեր Հիսուս հանգիստ ինչ եղավ, համբարձվեց փառավորյալ մարմնով։ Ուրեմն փառավորյալ մարմինը ունի այդ կարողությունը, ինչպես որ պետք է այդպես էլ կարող է ընթանալ։ Երբ որ մեկը վազում է, ջանում է օդի դիմադրության ուժը հաղթահարել։ Փառավորյալ մարմնի մեջ գտնվելով Աստծո հրամանի համաձայն մենք կարող ենք անչափելի տարածություններ անցնել մեկ ակնթարթի մեջ։ Կարող ենք անհետանալ։ Ինչպես Տեր Հիսուս փառավորյալ մարմնի զորությունները, կարողությունները, ունակությունները ցույց տվեց հարությունից հետո իր աշակերտների մեջ այդ 40 օրը, որ հայտնվեց մասնավորաբար Էմաուսի ճանապարհորդների հետ միացավ, նրանց հետ քայլում էր, նրանք զարմացան, Տերն է, հասկացան, նրանց աչքերը հետո բացվեց, եւ այդ պայն ինչ տեղի ունեցավ։ Ղուկաս 24:31 Հիսուս նրանց աչքերից աներևույթ եղավ։ Երկինքը անընդմիջվելի ուրախության տեղ է, նոր որակի ուրախություն, kainos,
Ոչ թե այս երկրի վրայի ուրախությունը, պայմանական ուրախություն, որ այս պահին կա, այս ժամի համար կա, լավ ասենք մի շաբաթ անընդհատ ուրախացան։ Մարմնի ուրախություն է, այն հոգու ուրախություն չէ։ Եվ այդ ուրախությունը ավարտվում է, հետո ինչ է գալիս, տխրություն, տրտմություն, անկճախ, դիպրեսիա, ու դա կարող է շարունակական լինել։ Սակայն երկնքում նման զգացողություններ չպիտի լինեն, համակ ուրախություն, եւ դա Աստծո շնորհած ուրախությունն է։ Մատթեոս 25-րդ գլխում Տեր Հիսուս 3 ծառաների առակը պատմեց, որ հարուստ մարդը, որ հենց ինքն է ներկայանում է, օտար երկիր գնաց եւ իր ծառաներին կանչեց ամեն մեկին մի տաղանդ, մեկին էլ 2, երրորդին էլ 5 տվեց, որպեսզի երբ որ ետ գա, նրանք պտուղ բերեն, այսինքն դրանք գործադրեն, այդ տաղանդները, որ տրվել է, գործադրության դնեն։ Ինչ է սա մեզ հուշում, որ հավատացյալը պիտի միտված լինի եւ Աստծո գործի ամենագլխավոր բաժինը հետեւյալն է, անմա հոգիների փրկության գործում։ Բարեգործություն անել եւ այլն բոլորն էլ գնահատելի են, բայց ամենակարևորագույնը այսօր որքան մարդիկ կան, որ փրկություն չունեն, նրանց հասնել։ Ուրեմն ամեն հավատացյալ իր մասնակցությունը պիտի բերի տարբեր կերպերով։ Խոսքը տարածելու տարբեր միջոցներ կան։ Աստծո գործի համար ժամանակ տրամադրելով եւ շատ կարևոր մի հանգամանք, երբ որ մենք պատրաստական լինենք եւ մենք մեծ առաջ չգցենք անձի գործեր անելու, այլ սպասենք, որ հոգին մեզ առաջնորդի, Աստված այնպես հրաշալի ձևով քեզ կգործածի կզարմանաս։ Ուրեմն պատրաստ լինենք Տիրոջ դաշտի մեջ գործածվելու Աստծո փառքի համար։ Մեր ժամանակը դնենք, մեր ջանքերը դնենք, ինչու՞ չէ նաև մեր նյութական ներդրումներով մասնակից լինենք։ Եվ Տերը ինչ ասաց այդ ծառային, որ 5-ի փոխարեն նաև 5 էր բերել, Մատթեոս 25:21։ Ապրես բարի ու հավատարիմ ծառա, դու որ քիչ բանի մեջ հավատարիմ եղար, քեզ շատ բաների վրա պիտի կանգնեցնեմ կամ պիտի վստահեմ քեզ։ Եվ մասնավորաբար այդ ամենը հազարամյա թագավորության ժամանակ շատ տեսանելի պիտի լինի։ Մտիր քո Տիրոջդ, ինչ է, ուրախության մեջ։ Երբ որ գնանք, պիտի տեսնենք այդ նոր որակի աստվածային ուրախությունը։ Կատարյալ եւ չընդհատվող ուրախություն։ Երկինքը կատարյալ սրբության տեղ է։ Ինչպես է բնորոշում սրբությունը։ Ամենապարզ ձևով։ Մեղքի չգոյություն։ Սրբությունը մեղքի չգոյությունն է։ Եվ Հայտնություն 21-27-ում կարդում ենք. այնտեղ բնավ անմաքրություն պիտի չմտնե, ոչ էլ պղծություն եւ ստություն գործող մեկը, հապա միայն նրանք, որ գառնուկի կյանքի գրքի մեջ գրված են։ Հետևաբար թոթափիր, ազատագրվիր քո սրտիդ մեջ փայփայած մեղքերից։ Այդ ամենը, ինչով որ դու տարապում ես, այդ բոլորը, այդ հանցանքները, մեղքերը, Քրիստոսի խաչի առջև տար, խոստովանություն արա, եւ Հիսուս, որ հավատարիմ է, նրա արյունը քեզ բոլոր մեղքերից պիտի սրբի եւ մաքուր պիտի անի ձյունի նման։ Երկինք մտնողը ազատագրվում է այս կյանքի դառնություններից, փորձություններից, ողբերգություններից եւ այլևս մա չի լինելու։ Այսօր որքաններ տարբեր փորձություններով անցնում են, նեղություններ կան, դժվարություններ, այս կյանքի բերած հարվածները, այդ ամենը պիտի անհետանան։ Հայտնություն 21:4-ը
Կարդացեք այդպես է գրված, որ այլևս այնտեղ մաչ պիտի լինի, հետևաբար ինչ հիվանդության մասն է խոսքը, գոյություն չունի նման բան։ Պիտի ազատագրվենք այս կյանքի հոգնությունից եւ չարչարանքից։ Մեղ գործած առաջի զույգին տարբեր տեսակի անեծքներ եկավ, չէ՞։ Եվ դրանցից մեկն էլ Աստված ինչ ասաց. քու ճակատիդ քրթինքով քո հացը տուտես։ Եբրայեցի 4:10 համար կարդում ենք. նա որ Աստծո հանգիստը մտավ, այլ հանգչեցավ իր գործերից։ Արևամուտից հետո հաստատվում է մթությունը, խավարը, եւ այդ մթությունը գնալով ավելի թանձր է դառնում, չէ՞։ Գիշերվա կեսին շատ թանձր մթություն կա։ Եվ արևածագին մթությունը չքանում է, օրը բացում է, լույսն ենք տեսնում։ Եվ ամեն նոր այդ բանը կատարվում է։ Ձմռանը մասնավորաբար հյուսիսային երկրներում, ասենք Սկանդինավիան, Նորվեգիա, Շվեդիա, Ֆինլանդիա կամ վերցնենք Կանադան, ձմեռային շրջանին հազիվ 4-5 ժամ լույս ունեն իրենք, մնացած բոլոր ժամերը խավար է, մութ է։ Երկնքում կարդում ենք, քանի ժամ է խավարը, գոնե 2 ժամ չլինի, դե կարդանք տեսնենք, Հայտնություն 22-ի 5-ը, Հոնալ գիշեր պիտի չլինի, և ճրակ, և արևի լույս պետք չէ, քանզի Տեր Աստված պիտի լուսավորե զանոնք, և հավիտյանս հավիտենից պիտի թագավորի։ Նաև Հայտնություն 21-ի 23-ում քաղաքը, ի նկատի ունի Վերին Երուսաղեմը, արևի ու լուսնի պետք չունի, որ լուսավորեն, վասնզի Աստծո փառքն է, որ այն կլուսավորե, և նրա ճրակը գառնուկն է։ Եվ Հիսուս ասաց. ես եմ աշխարհի լույսը, Հովհաննես 8-րդ գլուխ եւ 12 համար։ Մենք ինչու ենք քնում եւ խորհուրդ է տրվում, որ անպայմանորեն 7-ից 8 ժամ մեկը քնի, որպեսզի օրվա հոգնությունից հետո մեր մարմինը հանգստանա, մեր բջիջները հանգստություն գտնեն, մեր միտքը հանգստանա, որպեսզի հաջորդ օրվան պատրաստ լինենք, կենսունակ լինենք։ Երկնքում քնել կա։ Չկա։ Փառավորյալ մարմինը չի հոգնում, երբևէ հավիտյան չի հոգնում։ Հետևաբար քնելու պետքություն չկա։ Շատ տեղին հարցում կարող է լինել։ Բայց այսպես որ բնութագրում է երկնքում արդյոք ձանձրալի չի լինի։ Կլինի ձանձրալի։ Անշուշտ սա անտեղյակ մարդու տված մի հարցում է։ Ինչ ձանձրալի, սիրելիս։ Փառահեղ պիտի լինի։ Մենք այստեղ հավաքվում ենք պաշտամունքի համար, եւ մեր հոգիները ուրախանում են, ցնծում են, Աստծո քաղցրությունն ենք զգում։ Իսկ երկնքում հարատև պաշտամունք պիտի լինի։ Եվ այդ ամենը նոր որակի պիտի լինի։ Եկեք կարդանք Հայտնություն 22:3 բնավ նզովք անեսք պիտի չլինի։ Նրա մեջ պիտի լինի Աստծո եւ գառնուկի աթոռը եւ նրա ծառաները պիտի պաշտեն իրեն հավիտյանս հավիտենից։ Ինչ հոգնել, ինչ ձանձրանալ, դա մեր սրտի մեծ ուրախությունը պիտի լինի։ Երկինքը պիտի լինի, ի նկատի ունենք Վերին Երուսաղեմը, Աստծո ճշմարիտ հավատացյալների, այսինքն նրանք ովքեր որ հոգուց ծնվեցին եւ Սուրբ Հոգին ունեն, ապաշխարությամբ Քրիստոսին Տեր եւ Փրկիչ ընդունելուց հետո երկինքը Վերին Երուսաղեմը մեր բնակության վայրը պիտի լինի։ Հիսուսի խոստացած Հովհաննես 14-րդ գլուխ կգնամ ձեզ համար այդ դղյակները կպատրաստեմ
ու նորից կգամ, որպիսի ձեզ ինձ մոտ առնեմ։ Նաև այս իմաստով կարդացեք Փիլիպեցիս 3:20-ը։ Աստծո հետ եւ միմյանց հետ շատ քաղցր, անկեղծ, հարազատ հաղորդակցություն պիտի ունենանք, նոր որակի, մարդկային ոչինչ չպիտի լինի։ Որտեղ մենք մեղանչական բնությունից ազատագրված ենք։ Ամեն առաքինությունները աստվածային պիտի լինեն։ Հայտնություն 21:3-ում կարդում ենք հետևյալը. Ու երկնքից մեծ ձայն լսեցի, որ կսեր. ահա Աստծո խորանը մարդկանց մեջ, նա հոն պիտի բնակի, եւ անոնք նրա ժողովուրդը պիտի լան, եւ Աստված ինքը անոնց հետ պիտի լինի։ Մեր Աստվածը մեզ հետ, մեր մեջ Էմանուելը մեզ հետ պիտի լինի։ Այս բաները լսելուց հետո կարծում եմ հիմա ավելի կարելի է հասկանալ հավատքի հայրերից Աբրահամին, ում ձգտումը փափագը երկինքն էր։ Դերևս ոմանք իր վիճակը քննելուց հետո կարող են ասել, այս մարդը մի քիչ տարօրինակ է թվում։ Այդքան հարուստ մեկը, երկրի վրա այդքան ստացվածքներ ունեցող մեկը, ամեն բանի կարող մեկը, վայելի էլի տրվել է։ Բայց իր փափագը տարբեր էր։ Անկամ այդ հաստատվում է այն բանով, որ այդքան կարողություն ունեցող մեկը վրանաբնակ էր, երբ որ ինքը կարողություն ուներ քաղաքներ կառուցելու։ Երկնայինին էր փափագում։ Կարդանք Եբրայեցիներին գրած նամակի 11-րդ գլուխ, հավատքի հերոսների մասն է գրված, 9-10 համարները նախ, հավատքով պանդխտացավ ավետյաց երկրի մեջ, որպես թե օտարության մեջ, վրանների մեջ բնակեցավ Իսահակի եւ Հակոբի հետ մեկտեղ, որոնք իրեն հետ ժառանգորդ էին նույն խոստումին, վասնզի ինքը կսպասեր այն հիմերով հաստատված քաղաքին, որի ճարտարապետը եւ արարիչը Աստված է։ Եվ նաեւ 16-ը, բայց հիմա լավագույն գավառի մը կփափագի, այսինքն երկնավորին, ուստի ամոթ չի համարում Աստված, անոնց Աստվածը կոչվիլ, վասնզի ինքը անոնց քաղաք մը պատրաստեց։ Հիմա չենք ասում, որ Աբրահամի նման գիտեք, ձեր տներից դուրս եկեք եւ գնացեք վրանների տակ բնակվեք, որպեսզի ապացուցեք, որ դուք երկնքին եք փափագում։ Ոչ, այդպիսի բան չենք ասում, սակայն իր օրինակը մեզ համար հրաշալի օրինակ է երկնայինը փնտրելու։ Հայ մեծանուն բանաստեղծ Հովհաննես Թումանյանը այսպիսի տողեր ունի գրած. Ինչ եմ անում այս ցեխերում աղմուկի մեջ վայրենի, այսինքն այս կյանքի մեջ։ Ախ թե գնամ դեպի երկինք, դեպի տուն։ Եվ հիմա շատ լավ ավելի հասկանում ենք նաև Պողոս առաքյալի փափագը, որ ուզում էր գնալ եւ Տիրոջ հետ լինել։ Փիլիպեցիս առաջի գլուխ 21-ից 24 համարները։ Վասնզի ինձ համար ապրելը Քրիստոս է, մեռնելը օգուտ։ Եթե մարմնի մեջ ապրելս իմ գործից պտուղ կբերե, ալ չգիտեմ որը ընտրեմ։ Երկու կողմանը նեղ ընկած եմ, մեկնելու ու Քրիստոսի հետ լինելու փափագ ունենալով, թեև վերջինը շատ աղեկ է, բայց մարմնի մեջ կենալը ձեզ համար ավելի հարկավոր է։ Ուրեմն նման պարագաների մեջ բոլորովին էլ մենք արհեստականորեն չպիտի փնտրենք, որ այս մարմնից հեռանանք եւ գնանք։ Աստված ամեն մեկիս համար ժամանակ է սահմանել այս երկրավոր կյանքի, ջանանք միջև մեր վերջին շունչը հավատարիմ գտնվենք եւ Տիրոջ համար ծառայենք։ Հեչ որ չլինի աղոթքով պատերազմակից լինենք հավատքի ընտրանիների համար։ Միայն երկնային Երուսաղեմի նկարագրությունը
մեկ ամբողջ քարոզախոսություն եւ դրանից ավելի կլինի։ Սակայն նշենք հետեւյալը, Հայտնություն 22:21, քաղաքը 12 դռներ ուներ, որոնք ամեն մեկը մեկ մարգարիտներ են։ Ձեր տեսած ամենամեծ մարգարիտը որ չափ է, դրան չափ մարգարիտ, ով է տեսած, ոչ մեկը, այդպիսի մի տեղ է, որ պիտի գնանք։ Եվ քաղաքի հրապարակը մաքուր ոսկի էր, թափանցիկ, ապակու նման, հրապարակը ամենամաքուր, ամենալավ կառուցված, քաղաքի հրապարակը գնացեք եւ զննեք։ Ճակճկած ասֆալտ, որտեղ ասես չես տեսնի։ Գնալու ենք մի տեղ, մի քաղաք, որի հրապարակը զուտ ոսկուց է, մաքուր ոսկուց, թափանցիկ, ապակուն նման, ով է տեսել։ Ոչ մեկը, որը մեկը դրա փորձառությունը չունի եւ այն ինչ որ գրված է տառացիորեն պիտի կատարվի, այս ասվածները ալեգորիա չեն, ոչ էլ փոխաբերական իմաստով են ասված։ Աստված մեզ մի բան չի խոստանում, հետո գնանք տեսնենք, ասենք, բա գրվածը կար ուր է, Աստված էլ ասի մի բաներ գրեցինք։ Գրված է, պիտի կատարվի։ Ինչու ենք մենք շեշտադրությունը դրում միայն գրվածի վրա։ Ականջ չտակ երբևէ նոր գաղափարներ, որոնք գիտեք, պատեհապաշտները շրջանառության մեջ են դնում, որպեսզի հավատացյալներին մոլորության մեջ գցեն։ Միայն ու միայն ինչ որ գրված է, մենք դրա վրա ենք ծանրանում։ Հայտնություն 21:9-ից մինչև 22:4-ը մեր ապագա բնակատեղի նկարագրությունն է։ Մանրամասնությանս համար կարող եք դիտել Վերին Երուսաղեմ եւ երկնային դրախտներ քարոզախոսությունները մասնավոր շատ ավելի մանրամասնությամբ խոսել ենք։ Եվս մեկ կարևոր եւ շատ նուրբ հարց։ Երկնքում միմյանց պիտի ճանաչենք։ Ասենք մեկը հավատքով ննջեց 30 տարի առաջ գնացել է երկինք։ Եվ ինքը չգիտի, թե իր հարազատները, որ հավատացյալ դարձած էին, վերջնական ինչպիսի տեսք ունեին։ Այս մեկ բանը մեզ համար թող հայտնի լինի։ Ոչ միայն պիտի ճանաչենք, ավելին պիտի ճանաչենք, քան թե այստեղ մենք իրար ճանաչում ենք։ Բոլորս պիտի լինենք փառավորյալ մարմնով։ Այնտեղ երեխա չէ, որ պիտի տեսնենք, ոչ էլ զառամյալ ծերունի մեկը, այլ բոլորը երիտասարդ, կատարյալ, փառավորյալ մարմնով։ Եվ Սուրբ Հոգին է, որ մեզ ճանաչեցնել պիտի տա։ Այդպես է, որ մենք պիտի ճանաչենք Հայր Աբրահամին, Դավիթ թագավորին, հա? Եվ հին ու նոր բազմաթիվ հավատացյալների, ովքեր որ հավատքով ննջել են։ Ասեցինք, չէ, ինչ որ ասում ենք, Աստծո խոսքով պիտի ապացուցենք։ Դե եկեք կարդանք։ Կորինթացիներին գրած առաջին նամակ 13-րդ գլուխ 12-13 համարները։ Քանզի հիմա մենք որպես թե հայելու մեջ կտեսնենք անհայտ կերպով։ Այսինքն, թեև իրար դեմքերով ճանաչում ենք, բայց սա դեռ ճանաչողություն չէ։ Կարող ես դիմացինի ներքին էության մեջ թափանցել։ Ոչ, չես կարող։ Բայց այն ատեն այնպես պիտի ճանաչենք, ինչպես ճանաչվեցինք։ Եվ սրանից հետո ինչն է մնում։ Հավատք, հույտ, սեր եւ սրանցից մեծագույնը սերն է, երկնքում այդ սերը պիտի թագավորի։ Քրիստոսով ննջած մեր հարազատներին պիտի տեսնենք։ Ինչպիսի միացում դա պիտի լինի։ Մեր կարոտը պիտի առնենք։
Գիտեք ինչ ողբերգական դեպքեր են պատահում, ծնողը իր զավակին կորցնում է, իր սրտի մեջ չի ամոքվում, մշտապես է ցավը կա, սուգ կա, տառապանք կա, բայց Տերը խոստացավ, որ քու զավակիդ, երիտասարդիդ, որ քեզ հետ միասին գալիս էր պաշտամունքի, բայց հիմա նա չկա, երկնքում է ու նրան պիտի տեսնես։ Ես գիտեմ հավատացյալ ծնողների, ովքեր որ այդ ցավով անցնում են, իրենց զավակները զոհվեցին այս վերջի այդ անհավասար պատերազմում։ Եվ սարսափելի բան է, երբ որ մեկը իր զավակին կորցնում է, բայց իրենց մխիթարությունը սա է, որ իրենց զավակը երկնքում է եւ նրանք մի օր նրան նորից պիտի տեսնեն, կատարելության մեջ պիտի տեսնենք։ Լավ է, չէ՞։ Ուրախանում եք։ Այսքանից հետո գյումրվա լեզվով ասած մեռնելը կուկա։ Դե Պողոս առաքյալը էր ուզում, չէ՞, որ շուտ Տիրոջ մոտ գնալ եւ ախ երանի այն օրը, երբ որ փողը պիտի հնչվի եւ մեռելները հարություն պիտի առնեն առանց ապականության, մենք էլ պիտի փոխվենք, Տերը պիտի գա եւ այն ինչ որ գիտենք, Աստծո խոսքից ստացել ենք, շատից քիչը գիտենք, այդ մասին ենք խոսում, ամեն բան պիտի տեսնենք։ Մեզ այնպիսի անակնկալներ է երկնքում սպասում, որ մեր մտքով անգամ չի անցնում, բայց Տերը իրեն դավանողների համար պատրաստեց։ Իսկ դրա համար Աստված նաև ասում է հետևյալը, կարդանք Մատթեոս 6-րդ գլուխ 19-ից 21 համարները։ Եկի վրա ձեզ գանձեր մի դիզեք, որ ցեց ու ժանգը կապականեն, գողերը պատը կծակեն ու կգողանան, հապա ձեզ գանձեր դիզեք երկինքը, ուր ոչ ցեցը, ոչ ժանգը կապականեն, ոչ գողերը պատը կծակեն ու կգողանան, քանզի ձեր գանձը ուր է, սրտերնիդ էլ այնտեղ պիտի լինի։ Խորագիտությամբ, իմաստությամբ կարողանանք մեզ երկնքում գանձեր դիզել եւ երբ որ գնանք Աստված իր առատ կշիռքով պիտի չափի եւ պիտի վարձատրություն անի ամեն իրեն ծառայացների համար։ Ինչ որ անենք, սիրով անենք, Հիսուսի անունով անենք եւ Աստված կփառավորվի այդ ամեն բաների մեջ։ Սիրարվեցիք երկնքի վրա։ Դեռ էս մի մասն էր, որ խոսում ենք, այո, պետք է վերի բաները փնտրենք, վերի բաների վրա մտածենք։ Այս ամեն նկարագրություններից շատ առավել երկնքի ամենամեծ ձեռքբերումը որը պիտի լինի, այդ մեծ մարգարիտը, որ մի ամբողջ դուռ է, դա իհարկե որ ոչ։ Ամենաթանկարժեք գանձը որը պիտի լինի, թափանցիկ ոսկին, երբեք, փոխայնելի հաճություն եւ անվերջանալի ուրախություն, մեր սիրելի աննման փրկչի երեսը երբ որ տեսնենք, նրա պայծառ երեսը պիտի տեսնենք։ Եվ մարգարեության խոսքը ասում է, գոմի պարարտ հորթերի պես պիտի ցատկրտեք ուրախությունից։ Տեր Հիսուս շուտ արի, Տեր Հիսուս էլ չենք դիմանում շուտ արի։ Հովհաննես առաքյալը իր ընթանրական թղթում, առաջին ընթանրական թուղթն է, 3-րդ գլուխ 2-րդ համարում գրում է. Սիրելիներ, մենք հիմա Աստծո որդիներ ենք եւ տակավին հայտնի չէ, թե ինչ պիտի լինենք, թե ինչ է մեզ սպասում, Աստծո կողմից որպես անակնկալ սպասենք։ Բայց գիտենք հետեւյալը, թե անիկա երբ որ հայտնվի, անոր պես պիտի լինենք փառավորյալ մարմնով, վասնզի զանիկա պիտի տեսնենք, ինչպես որ է։ Մեր փրկչի հետ Հավիտյանս Հավիտենից։ Իսկ դրա համար նաև մի պատվիրան է տրված 3-րդ համարը։ Ամենով որ այս հույսը իր վրա ունի, ինք իրեն կմաքրե ամեն մեղքերից, ինչպես որ անիկա մաքուր է։
Հանձնվենք այս խոսքին հետևենք։ Սերներ, ձեզ բերեցինք 3 տասնյակից ավելի տարբեր տեղից վերցված համարներ։ Երկնքի վրայով դեռ շատ ավելին կան։ Այս ամենը ներկայացնում են Աստծո կնիքը ապացուցող եւ վավերացված բաներ։ Նորից լսենք, կարդանք, սերտենք, յուրացնենք, սեփականացնենք եւ մեր ուրախությունը կատարյալ պիտի լինի։ Միակ խնդրվածքը այս պահին, որ Տիրոջը ներկայացնում ենք, միաբանորեն սա է. շուտով եկուր Տեր Հիսուս, եւ նրանք, ովքեր որ համաձայն են, ասում են ամեն, շուտով արի Տեր։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ եւ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի, ամեն։